ըստ թվաբանների 2026 թվականը լինելու է իմ արև շատ լավ տարի։ Իսկ հիմա լուրջ։ Վերջին 2 տարին եղել է մաքրվելու տարի, այլ կերպ ասած կորուստների տարի։ Այսինքն մարդկանց կյանքից գնացել են բոլոր այն մարդիկ, բոլոր այն աշխատանքը ու ամեն ինչ, ինչը որ էլ իրանց պետք չի։ Առաջին հայացքից պետք է լինի լավ, չէ՞ որ քո կյանքից գնում է բոլոր այն ամեն ինչը, ինչը որ քեզ էլ պետք չի, բայց ոչ բոլորն էին դա հասկանում։ Ու մարդիկ մտածում էին, որ ուղղակի իրանց կյանքը շատ վատն է, իրանք միշտ կորուստներ են ունենում, երբեք ձեռքբերումներ չեն ունենում, բայց իրականում դա ինչքան էլ տարօրինակ հնչի, բայց տարվանից էր։ Եթե դուք էլ եք վերջին 2 տարվա մեջ այս իրականության մեջ ապրել, եկել եմ ձեզ լավ բան ասեմ։ 2026 թվականը լինելու է այսենց տարի։ Եթե մի փոքր հետաքրքրվում եք թվաբանությամբ, գիտեք, որ 2026 թվականը լինելու է շրջադարձային տարի։ Լինելու է նոր հանդիպումների, շատ սիրո, լիքը հարսանիքների, նոր ձեռքբերումների տարի։ Եթե այս պահին այս վիդեոն նայում են ռեստորանների տերեր, կարա կոմենտներում գրեք, թե 26 թվականին քանի միլիարդ հատ հարսանիք ունեք ձեր ռեստորանում գրանցած։ Ի դեպ, խորհուրդ, եթե պլանավորում եք 26 թվականին ամուսնանալ, հարսանիքի համար ռեստորան հիմա պահեք, որտեվ հետո էլ չի լինելու։